Պարոն Սաֆարյանը սույն թվականի հոկտեմբերի 29-ին գիշերը 01:03 րոպեին Facebook-յան իր էջում տեղադրել է մի գրառում, որտեղ իր նկատմամբ տեղի ունեցած ենթադրյալ հարցակման գործով, որով իմ տեղեկություններով հարուցվել է քրեական գործ 176-րդ հոդվածի հատկանիշներով, այն է Կողոպուտը, ակնհայտորեն մեղադրել է իմ պաշտպանյար Նարեկ Մութաֆյանին իր վրա հարցակում գործած անձանցից մեկը լինելու մասով։ Ես ցանկանում եմ հրապարակային եղանակով փաստել, որ Նարեկ Մութաֆյանը Ստոպա Սաֆարյանի գրառման բովանդակության հետ որևէ աղերս չունի, ավելին Նարեկ Մութաֆյանը չի գտնվել Ստոպա Սաֆարյանի շենքի շքամուտքում, որտեղ էլ նրա հանդեպ իր իհարկե պատմածի համաձայն տեղի ունեցել հարցակում, որի արդյունքում գողացել են նրա iPhone 8 տեսակի հեռախոսը։ Եթե ես իմանայի, որ Ստոպա Սաֆարյանի հեռախոսը վերադարձնելը վերջինիս կյանք կվերադարձներ Անդորը, մի ապառիկով հեռախոս իրենք գնեի կնվիրեի անպայման, որպեսի մարդը այսքան չչարչարվեր։ Այնուամենայնիվ, տեսեք, հոկտեմբերի 29-ից Ստոպա Սաֆարյանը համացանցը պահում է մի լարված իրավիճակում, ասում է Նարեկ Մութաֆյանը հարցակվել է ինձ վրա, ես նույնիսկ ասում այդ պահին դե բնականաբար հեռախոսից լույսը հասցրեցի միացնել, չհասցրեցի նկարել, ֆիքսել եմ, վերջինիս սիլուետն եմ տեսել եւ այլն նման ձևակերպումներով է հանդես գալիս, բայց առավել ուշագրավ է այն, որ իր լայնածավալ գրառման արդեն եզրափակիչ հատվածում, որտեղ նա դիմում է մեծարգով վարչապետին, իհարկե իր համար, ԱԱՑ տնօրենին, ոստիկանապետին, նաև նշում է, որ Նարեկ Մութաֆյանը միջազգային թմրաբիզնեսի գործով մասնակից է եղել, դատապարտվել է առաջին ազգանի դատարանի կողմից, պատիժն էլ չի կիրառվել, պատասխանատվությունից ազատվել է։ Սիրելի լրագրողներ, հարգելի հայրենակիցներ, բոլոր են մարդիկ, ովքեր մեզ հետևում են, հա, ես ցանկանում եմ փաստել, որ Նարեկ Մութաֆյանի վերաբերյալ օրինական ուժի մեջ մտած դատական ակտ գոյություն չունի, եւ Ստոպա Սաֆարյանի գրառման երկրորդ հատվածը ակնհայտորեն խախտում է Հայաստանի Հանրապետության սահմանադրության, ինչպես նաև քրեական դատավարության օրենսգրքով նախատեսված Նարեկ Մութաֆյանի անմեղության կանխավարկածը։ Հիմա, եթե Նարեկ Մութաֆյանը օբյեկտիվորեն պարզապես չի եղել Ստոպա Սաֆարյանի տան շքամուտքի մոտ, եթե Նարեկ Մութաֆյանը որևէ կերպ աղերս չունի Ստոպա Սաֆարյանի գրառման բովանդակության հետ, այստեղից կարելի է կատարել մեկ պատճառաբանված եւ օբյեկտիվ դատողություն. Ստոպա Սաֆարյանը Նարեկ Մութաֆյանի նկատմամբ, խախտելով նրա ամեղության կանխավարկածը, կատարում է սուտ մատնություն, որը հանցագործություն է եւ ինչպես արդեն վերնշեցի, ամրագրված է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 333-րդ հոդվածով։ Բայց այնուամենայնիվ, նույն քննիչը, նույն դատախազը դատական նիստերի ընթացքում տեսնում են, որ կալանավորման հիմքերը բացակայում են եւ ուղղակի այս մի գործը քանդվում է, եւ դա էլ պարոն Քոչարյանի Սիլվա Համբարձումյանի հաղորդման փաստի արդիվ հարուցված երկրորդ քրեական գործի նման, ինչ որ մի բանով ցանկանում են լրացնել։ Ես սա եմ տեսնում պարզապես։ Կամ երկրորդ պարագան, որ Ստոպա Սաֆարյանը, տեսնելով, որ թակում է բոլոր դռները, բայց իշխանությունը իրեն սիրաշահել չի հաջողվում, փորձել է հերթական տակառը գլորել, հա, իմ պաշտպանյալների վրա, եւ ցանկանում է այդ կերպ գոնե Արման Բաբաջանյանություն անել եւ ինչ որ մի կերպ սիրաշահել օրվա իշխանությանը։ Ամեն դեպքում, վերադառնալով ձեր հարցին, նշեմ, որ ահա ես պատրաստել եմ հանցագործության մասին հաղորդում եւ անմիջապես սույն ասուլիսից հետո այս հաղորդումը ներկայացնելու եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն եւ ակնկալելու եմ, որ դատախազությունը ձեռնամուխ լինի, ստանձնի բոլոր, ձեռք առնի բոլոր միջոցները, արդեն իսկ քաղաքական մարմնավաճառությամբ զբաղվող Ստոպա Սաֆարյանին քրեական պատասխանատվության ենթարկելու համար, եւ գուցե նման պայմաններում այդ մարդը հասկանա, որ պետք չի անընդհատ
շահարկել ոմանց անունները, անընդհատ հասարակությունը պահել ինչ-որ մանիպուլյացիաների դաշտում։ Անկախ ամեն ինչից, որևէ իշխանություն հավերժ չէ։ Այս ռեպրեսիաները, որոնք իրականացվում են այսօր Հայաստանի Հանրապետությունում, իդեմս նախագահ Քոչյանի բազմաթիվ անձանց նկատմամբ, մի օր ավարտվելու են։ Մի օր արդարադատությունը այո թակելու է Հայաստանի Հանրապետության դուռը։ Եվ բնականաբար այդ պայմաններում Նարեկ Մութաֆյանն էլ, Սարգիս Սողանջանյանն էլ, Ռոբերտ Քոչարյանն էլ, բոլոր մարդիկ, ովքեր այսօր ենթարկվում են քաղաքական հալածանքների, ովքեր քաղբանտարկյալներ են, հայտնվելու են ազատության մեջ։ Եվ այդ քննիչները, այդ դատախազները, այդ դատավորները, մենք չենք կարող չի ասել, որ իրենք բոլորը հավասարապես դիլետանտ են, ոչ։ Նրանց մեջ բավականին իրավաբանությանը մոտ կանգնած անձինք կա։ Եվ իրենք էլ են պատկերացնում, թե ինչ աստիճանի խայտառակ ձևի են պղծում իրավունքն ու օրենքը։ Եվ ես հույս ունեմ, որ այս հաղորդումը ունենալու է իր տրամաբանական ավարտը, որպեսզի ավարտի պայմաններում անպայման Ստեփան Սաֆարյանը պետք է ենթարկվի քրական պատասխանատվության։